Քննարկում ենք 19 թվականի բյուջեի կատարողականը, այն շատ կարևոր փաստաթուղթ է եւ ըստ էության ժամանակին, երբ որ ունենք նորմալ կանոնակարգ, կատարողականը եթե չէր հաստատվում խորհրդանում, կառավարությունը ծրվում էր։ Հիմա ըստ էության նման բան չկա, կատարողականի քննարկումը ինչպես անցած տարի կարևոր ինչ որ քննարկում չդարձավ, այս տարի քննարկում ենք երկու խմբակցությունով եւ քաղաքական առումով նաև իշխանություններին հետաքրքիր է չի, երբ որ դիմադիր որևէ ֆրակցիա բոյկոտում է, այսինքն, բայց քաղաքական մեծանշանը չի հետաքրքրում։ Երբ որ օրինակ Լուսավոր Հայաստանն էր բոյկոտում, նույնը, հիմա Բարգավաճ Հայաստանը, նույնը, բայց ուզում եմ խոսամ կատարողականից։ Պարոն Պապիկյան, երբ որ ասում ենք թերակատարվել է, դա միայն ճանապարհաշինության չի վերաբերվում, բնականաբար, եւ այս առումով ամբողջ բերը կամ մեղքը բարձել տարածքային կառավարման նախարարության վրա նման բան չկա, ամբողջ կառավարությանն է վերաբերվում, բայց ուզում եմ մեր ժողովրդին բացատրեմ, ինչ հնշանակում բյուջեն թերակատարել են, կատարողական են, այսինքն ժողովուրդը հավաքել է փող, փողը հավաքել է, հարկերը տվել է, տնտեսական ակտիվությունը ցուցաբերել է, փողը բերել է, տվել է այս հրաշալի մարդկանց, այս մարդիկ չեն ծախսել այդ փողը, դա թերակատարումը սա է, այսինքն փողը հավաքվել է, փողը եղել է, ծրագրավորված է եղել, այս ծրագիրը սենց իրականացրել են մեկը, հենց հիմա ունենք ծրագրեր, որ 0-ի է կատարումը, ունենք ծրագրեր 20% է կատարումը, սա է ըստ էության բյուջեի թերակատարման հարցը, եւ խոսում ենք, որ 19 թվականը ակտիվ լավտարի է եղել, ինչի մասին մենք հետ ենք ասել, ոչ ոք դա չի առարկում, բայց այդ ակտիվ լավտարվա ժամանակ ժողովուրդը փողը հավաքել է, բերել է ձեզ, դուք այդ փողը չեք կարողացել այնպես ծախսել ժողովրդի համար, որ ժողովրդի համար ավելի լավ լինի, օրինակ այս տարի։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը գտնվում է խորը ճգնաժամի մեջ, խորը առողջապահական ճգնաժամ, սոցիալական ճգնաժամ, դրան գումարվել է տնտեսական ճգնաժամը, դրան նաև գումարվում է քաղաքական ճգնաժամը, եւ տպավորությունա, որ ասում ենք, որ դե նորմալ է, ամեն ինչ նորմալ է, լավ կլինի, որ այնա քիչ քննադատեք, մենք ամեն ինչ լավ կանենք, բան կամ չգիտեմ, մեր գործընկերն ասել է, բայղուշություն են անում, ծոնդիմադիներ կան, բայղուշություն են անում, բան էլի ես Տիգրան Սարգսյանն եմ իսկ վարչապետը, որ ասում է, մի ասեք տնտեսական ճգնաժամ, որ ասում եք, շատ ասում եք, գալիս է Հայաստան, մի ասեք, այն 2013-14 թվականների ճգնաժամի ժամանակ, այս ինչ եմ ուզում ասեմ, այսինքն հիմա վատ է իրավիճակը, ապագայում ավելի վատ կլինի, որովհետև բոլոր ցուցանիշները դա են ցույց տալիս, տնտեսական, սոցիալական, քաղաքական առումով էլ են ցուցանիշները դա ցույց տալիս, ի՞նչ անում իշխանությունը այդ ընթացքում, այդ ընթացքում իշխանությունը ամեն ինչ անում է, որ լրացնի իր դիմախոսներին, փոխանակ այնպես անի, որ տնտեսությունը զարգանա, սոցիալական երաշխիքներ լինեն, իրավիճակում այնպիսի բաներ լինեն, որ մարդկանց կյանքը լավանա, մարդկանց կյանքը գնալով վատանում է, իշխանությունը շրջվելա եւ զբաղվածա ընդդիմախոսներով, զբաղվածա թերթերով, մամուլով օրինակ, օրինակ հրապարակ թերթի լրագրող Էդիկ Անդրասյանը դատախազի գրության հիման վրա հրավիրվելա ոստիկանության քրեական հետախուզություն, մի հատ հոդվածագրե վարչապետի մասին։ Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ հարցաշար է ուղարկել թերթերին, կոնկրետ մի թերթից վստահ գիտեմ, ու ասում է, տվեք ձեր կոմերցիոն գաղտնիքները, ինչ գովազներ եք տալի, ինչքան եք տալի, ոնց եք տալի, երբ եք տալի, բան, մտել է այդ դաշտ, այսինքն պատկերացնում եք Հայաստանում, այստեղ ասում են դիմակը, ալկոգելը ոնց որ բան են անում, բան, այդ սաղ թողած տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը Հայաստանում զբաղվա թերթերով, ում ասենք, ասենք եվրոպացի, որ գործընկեր է գա մամուլի ազատության, օրինակ զեկուցողներ կան, կան հարցնեն, ի՞նչ ասենք, ծիծաղի բունա եւ դրան գումարման նաեւ խայտառակություն, իշխանությունը զբաղված է սրանով։ Հաջորդը, քաղաքական մեծամասնությունը ի՞նչ անում այդ ընթացքում, քաղաքական մեծամասնությունը այդ ընթացքում զբաղված է իր ժամանակին տրված խոստումներով, որոնք որ չի կարողանում իրականացնել իրավական հստակ ճանապարհներով, որ նաև որի մասին մենք ենք խոսել, իրականացնում է տոտալ բանով, բոլոր եղած չափանիշների, ստանդարտների, նորմերի, սահմանադրության,
etikai, կանոնակարգերի, սահմանադրական ինստիտուտների միջև հակագշիռների, փոխզսպումների, խախտումների միջոցով. Այս ավիճակը ժողովուրդ, այս մենք հիմա այս իրավիճակի մեջ ենք. Հիմա ժողովուրդը էլ փող չունի, որ հավաքի տա կառավարությանը, որ կառավարությունը ծագերը չկարողանա կատարել, որտեղ տնտեսությունը այս վիճակում է, որտեղ կա կորոնավիրուս և էլի մնացած բոլոր պրոբլեմները. Բայց հիմա էլ խնդիր կա, քաղաքական պատասխանատվության հարց կա, բայց որ փողը կար, ինչի չի ծախսվել, ինչի չեն կարողացել աշխատել, ով չի կարողացել աշխատել, այդ մարդկանց պետք է վերանայել բնականաբար, որտեղ չեն կարողացել աշխատել, և ամեն ինչ բարդել, որ բա նախկինում չի դեմ ինչ բան, երկու տարի այդ ենք լսում, կարող ասենք ամեն տարի գաք այդ ասեք, դա չի կարող այդպես լինել, և զբաղված եք ձեր ընդդիմախոսներով, ասենք ինձ վրա հարցակում եք բռնություն, մյուս ֆրակցիայի ղեկավարի նկատմամբ գործահարություն, ասում եմ ապացույցներ չկա, 87 հոգի քվեարկումա գնումա դատարանը բացաթողնում, էսա, ձեր վերջի շրջանի առած բաները սրանք են, դուք զբաղված եք քաղաքական ընդդիմախոսությունը ճնշելու, ընդդիմադիր թերթերին ճնշելու, լրացնելու գործով, օրինակ պարոն վարչապետը, որ եղել է թերթի խմբակի, ՏՄՊՊ-ն երբևէ դիմել է ձեզ, պարոն վարչապետ, ՏՄՊՊ-ն ձեզ ասել է, գովազդը քանի դրամով եք դնում, 2010 թվականին ես Human Rights Watch-ում էի աշխատում, հայկական ժամանակին դատի էին տվել և զեկույց էին գրում այն մասին, որ թերթերին դատի տալով այնքան գումարներ են դատարանները սահմանում, որ կարող դրանցում թերթը փակվի, բայց որ ՏՄՊՊ-ն դիմեր թերթերին, թերթերը ստուգեր, կամ ոստիկանության քրեական վարչությունը կանչի լրագրողին, թե միատարի այս հոդվածը ինչ ես նկատի ունեցել, ինքն ինչ մարա լրագրողները պետք է մտածեն, ինչ գրենք, որ հանկարծ չմտածեն, թե մենք ինչ ենք նկատի ունեցել, ես ի՞նչ քաղաքական մշակույթ եք բերել, հա ելույթների ժամանակ մենք ՀԿ սեկտրից ենք եկել, դուք հիշում եք, չէ՞, ոնց ենք պայքարե մարդու իրավունքների համար, մենք լրագրող ենք եղել, դուք հիշում եք, չէ՞, մենք ի՞նչ լրագրող, մենք ոնց կարող լրագրողների իրավունքները ոտնարենք, մենք ոնց կարող մարդու իրավունքները ոտնարենք, անդադար այդ ելույթները ես լսում եմ այս վերևի թևից, գլխով եք անում, բա ինչի՞ չեք ձենանում, լրագրողին կանչում են քրեական վարչություն, ՏՄՊ-ն դիմումաբանին, թերթերին ա դիմել, հետարքիրա իշխանությանը գիշեր ցերեք ծառայով բաներին էլ եք դիմել, կայքերին էլ եք դիմել, այդ ՏՄՊ-ն դիմելա թե չէ, մի հատ էտա պետք իմանալ, հետաք ինձ հետարքիրա փողը որտեղից ա գալի, ինչ են անում, ոնց են անում, Լուսավոր Հայաստան խմբակցությունը բնականաբար թերակատարված բյուջեի կատարողականին բնականաբար դեմ ենք վերակի, դա չի քննարկվում, բայց ես ուզում եմ ասել, որ հարգելի կառավարություն, հարգելի քաղաքական մեծամասնություն, երկիրը խորը ճգնաժամի մեջ է, զբաղվեք մարդկանց կյանքը ավելի լավը դարձնելով, ոչ թե մարդկանց տերորի ենթարկելով, դրա մեջ թերթեր, ընդդիմախոսներ, լրագրողներ, ակտիվիստներ, չգիտեմ ինչ, այդ որովհետև դրանով հեռուն չեք գնալու, ինչ պարոն Ռուբինյան բանեք ասում, դա մեզ լավ տեղ չի տանելու, բոլորը վստահ եք դրա մեջ, տեսել եք ինչ ա եղել։